ոչ միայն օրենքների, այլև այսօր ստեղ ենք, ֆիզիկապես ես համարում եմ, որ պետք է ներկա լինենք։ Ժողովրդի երևի 60%-ը, 70, 80 մինչև անգամ կողմը այս ամեն ինչին։ Այս բարը չափել գիտես ինչ, արդեն 45 տարեկան ես տղա եմ, ես այդ ամեն ինչը տեսել եմ, ես այդ ամեն ինչը մեջով անցել եմ։ Այն տարիները, որ մենք ապրել ենք, այսօր մեզ ուղեցույց է, որ չենք ուզում էլ նման բանի, նման կարգերը դեռ գոյատևեն։ Շատ մաքրելու բան կա, ցածերն էլ կա, գյուղերում էլ կա, մարդիկ կան շուտ ճամբարներ են փոխում ու էլի խանգարում են այս ամեն ինչին։ Մենք մեր երեխեքի ապագայի համար ենք անում։ Մենք բոլորի մեր հայ ազգի ապագայի համար ենք անում։ Մենք լավը վատից տարբերում ենք։ Դուք ձեր համար ունեք հարցի պատասխանը, ինչու եք միացել այս գործընթացին, ինչու պետք է կաթողիկոսը հեռանա։ Գիտեք ինչ, այսօր կառավարությունը մեր իրան կառավարության քայլերը այնքան տեսանելի են։ Համեմատում ենք, չէ՞, մենք համեմատում ենք անցյալը, անցյալի վարքերը, անցյալի մարդիկ, անցյալի դրսից ներդրված մարդիկ, հա, մեզ ուրիշ կյանքով էին պահում, հա, նեղության մեջ, անարդարություններ։ Մենք քիչ ազգ ենք, մենք պետք է հզորանանք, մենք պետք է միասնական լինենք, բայց այդ միասնականությունը չկա։ Գիտեք ինչ, կաթողիկոսին փոխելով կաթողիկոսի վարքը, ինչպես ասում են, առանց կրակ ծուխ չի ելնում, հա։ Մարդիկ սաղ ճանաչում են, մարդիկ տեսել են, ականատես են եղել, լսել են ականջներով, աչքերով տեսել են։ Ես համարում եմ այս գործողությունը ճիշտ։ Եվ համարում եմ, որ ֆիզիկապես պետք է ներկա լինեմ ես։ Դուք որտեղից եք։ Առաջ չեմ խառնվել։ Հետո գիտեք ինչ անցավ մտքովս, եթե ոչ ես, ապա ով կողքինը, բոլորն էլ հա կողմ են։ Որտեղից եք եկել։ Ես Աշտարակի Սաղմոսավանքից եմ։ Անունս Ավո է։ Որտեղ եք աշխատում։ Աշխատանք ես ոչ միտեղ չեմ աշխատում։ Ես ոչ միտեղ չեմ աշխատում, դա չէ հարցը։ Մենակ եք եկել, թե ձեր համագյուղացիների հետ։ Մենակ, մենակ, տարբեր տեղերից ընկերներ ունեմ, հավաքվել ենք, եկել ենք։ Ու ամեն անգամ ես մասնակցել եմ, որովհետև զգացել եմ ճիշտը դա է։ Եթե ոչ ես, ապա ով, հա։ Եթե ճիշտը մենք նկատում ենք, ճիշտը զգում ենք, մեր կյանքի որակն ուզում ենք փոխենք, հա, դեպի լավը, ուրեմն պետք է քայլ անենք։ Ուրեմն պետք է սատար կայնենք նման շարժմանը։ Վեհափառ հայրապետին փոխելուց հետո ձեր կյանքի որակը ավելի լավը կդառնա։ Իմ երեխայի հավատքի որակը լավ կդառնա, իմ հավատքը լավ կդառնա։ Եթե դու տեսնում ես մի տեղ կեղծիք, հա, դու այդտեղ չես մոտենում այդ հավատքին։ Ինչու շատացան մեր մոտ այսքան եհովականներ, հա, տարբեր հավատներ։ Մենք հայ առաքելական եկեղեցու զավակներ ենք, մենք պարտավոր ենք քայլ անենք մեր կյանքի որակի համար։ Շնորհակալություն։